eres muy tarde tu ser. Orsnakes, kes hazar orsnak, nu imast vadier krain. Orsnakes, kes hazar orsnak, nu imast vadmart krain. Ծանոթ երկ է։ Այս երկը բոլորն էլ գիտեն, բայց ես նոր խոսքեր եմ հորինել, դրանք ավելի հարմար են իմ դերին, բայց դա հետո։ Մայրիկը հրագրել էր, որ դու ամուսնուցդ հեռացել ես։ Դա տարգ բան է։ Ուրեմն չես հեռացել։ Դե, հեռանալը հեռացել եմ, բայց հարցը դա չէ։ Տանը ոչ ոք չկա։ Տիգրանիկը մանկապարտեզում է, հայրիկն աշխատանքի է գնացել, մայրիկն ասաց, որ գնում է շուկա։ Իսկ հիմա պարզ է, թե ուր է գնացել։ Ուր։ Կայարան, որպեսզի տուն դարձին, քեզ ամեն ինչ պատմեմ։ Իսկ ես ինքնաթիռով եմ եկել, Մայրիկ։ Լցվել ես։ 25 տարեկան եմ, վարդավար։ Ինչ վարդավար։ Գարն Անտոնը մի ձերուկ ինձ ասաց, հենց փողոցում կանգնեցրեց ու ասաց. Ներիր աղջիկս, ես քեզ վաղուց եմ նկատել, ես ուզում եմ ասել, որ հասել է քո վարդավարը, այդպես էլ ասաց, քո վարդավարը, ես ձեր մարդ եմ և կանայք շատ եմ տեսել, պահպանիր ասաց, քեզ մի եժանացրու, քեզ իսկական ուզող է հարկավոր։ Եվ այդ խոսակցությունը քեզ հաճելի է։ Գիտես, եթե մի քանի ամիս առաջ ասեր, ես կվիրավորվեի, բայց հիմա ուրախացա, վերջին ժամանակները զգում եմ, որ դուր եմ գալիս, հենց թե կուզային հայացքներից, որ փողոցում տղամարդիկն է դում են ինձ վրա։ Ես ուզում եմ բոլորին դուր գալ, և չեմ ամաչում այդ մասին ասել, և դա ինձ համար չեմ ուզում։ Եվ ինչ պատասխանեցիր ծերունում։ Ասացի, որ ուզող կա։ Օ, ուրեմն էլ ինչու ամուսնացար, եթե… Լավ տղա եմ, ձերքիցդ բաց մի թող, ընտանիքը լավ բան է, կյանքդ պետք է դասավորես, թե ոչ պետք է։ Իսկ իմ ինչին է պետք, այդ պետք են։ Ինչի՞ս է պետք, հատկապես ինձ, ինձ նմանին, ինչի՞ս է պետք, ընդհանրապես լավ տղան։ Գուցե ինձ հենց նա է պետք, որ ուրիշների համար վատ է։ Իսկ ով էր քեզ ստիպում ամուսնանալ։ Ստիպում էին, սովորեցնում էին, սա լավ է, սա վատ է, ընդհանուր առմամբ լավ է, ընդհանուր առմամբ վատ է, և այնքան սովորեցրին, մինչև որ ես մոռացա, թե ինձ ինչ է պետք, և ընդհանրապես մոռացա ինքս ինձ։ Սկսեցի մարդկության մասին մտածել, այնինչ իրականում ոչ մի բանի մասին մտածել այլևս չէի կարող, որովհետև էլ ինչ խո, եթե մարդ ուրիշներից անկախ իրեն չի պատկերացնում։ Իսկ հետո ասում են, լավ տղա է, բախտի բան է, պետք է դասավորես կյանքդ։ Երևում է վերջերս շատ ես կարդում։ Միշտ ապիր առարկել։ Ես նրա համար չեմ ասում, որ վիճեմ, այլ միայն ուզում եմ, որ դու իմանաս ճշմարտությունը։ Դե բոլոր դեպքերի համար էլ պատրաստի դեղատոմսեր կան, և երբ դու ներս մտար, ես իսկույն հասկացա, որ մի այդպիսի դեղատոմս ես բերել։ Ընտանիքը քայքայվել է, հեռացել է ամուսնուց, այնինչ ընտանիք քայքայելը վատ բան է, բաժանվելը վատ բան է, ուրեմն պետք է համոզել, որ վերադառնա, և դրա համար էլ եկել ես, չէ՞։ Միայն թե մի նեղանաք ուրիկս, այլապես ոչինչ չեմ կարողանա բացատրել, իսկ ես ուզում եմ քեզ ամեն ինչ ասել, գուցե առաջին անգամն է, որ մենք իրար հետ խոսում ենք ոչ իբրև երեխաներ և ոչ էլ իբրև աղջիկներ, ինչ որ ինձ հետ կատարվեց այս երեք ամսվա ընթացքում, դրանից իմ կյանքը երևի այլ կերպ կընթանա, ես դա զգում եմ, դրա համար էլ դու պետք է ինձ հավատաս ու հասկանաս։ Ես քեզ հավատում եմ, իսկ ես բավականին լավ գիտեմ ու հավատում եմ քո անկեղծությանը, դու միշտ անկեղծ ես, և դա ինձ վախեցնում է։ Ինձ լավ գիտեմ ու հավատում եմ քո անկեղծությանը, դու միշտ անկեղծ ես, և դա ինձ վախեցնում է։ Ես 7 տարով մեծ եմ քեզանից, նույնիսկ 8,
Եվ արդեն 10 տարի է, որ ամուսնացած եմ, եւ հավանաբար քեզանից լավ գիտեմ, թե ինչ բան է կյանքը, եւ ինչպես պետք է ապրել, որպեսզի երջանիկ լինեմ, դու այդ էիր ուզում ասել։ Այո։ Բայց դու չշարունակեցիր եւ գուցե չկարողանայիր էլ շարունակել, եւ գիտես ինչու՞։ Քանի որ համոզված չես, թե գիտես երջանիկ լինելու գաղտնիք, այո, այո, նույնիսկ ընդհակառակը, համոզված ես, որ չգիտես, որովհետև երբեք դու քեզ այնքան լավ չես զգացել, որ կարողանայիր դա երջանկություն համարել։ Քեզ թվում է, թե երջանկությունը պարզապես հանգիստ ու խաղաղ ապրելն է։ Ես կյանքը քեզանից լավ գիտեմ, թեկուզ այն պատճառով, որ արդեն 10 տարի ամուսին ու ընտանիք ունեմ։ Բայց այդ չէ բանը, դու ճիշտ ես, քո կյանքը հիմա կարող է այլ կերպ ընթանա, և ոչ միայն քոնը, նաև տղայիդ և մեր բոլորիս կյանքը։ Չէ որ դու եթե մնաս մենակ, ես նկատի ունեմ առանց ամուսին, կապրես մայրիկի, հայրիկի հետ, տղատ նույնպես, մայրիկն արդեն կդժվարանա երեխային խնամել, իսկ հայրիկը ստիպված կլինի թոշակի չգնա, այնինչ նա վաղուց արդեն հոգնել է։ Բայց բանն իհարկե այդ չէ, ես պարզապես բացատրում եմ, թե ինչու կփոխվի ոչ միայն քո կյանքը, իսկ ինչ վերաբերում է քո կյանքին, դա մենք հիմա հանգիստ կքննարկենք, միայն թե առանց ուզմունքի, թույլ տուր վերարկուսանեմ։ Վերարկուդ լավն է։ Շնորհակալ եմ։ Ես նույնիսկ չհարցրի, դու երևի չես հասցրել նախաճաշել։ Նախաճաշել եմ, ուտանավում։ Երաժշտություն ուզում ես լսել։ Օ, ոչ, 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 ես ուրախ եմ, որ այսքան երիտասարդ, այսքան գեղեցիկ ու խելացի քույր ունեմ, ես ուրախ եմ, որ նա դարձել է ավելի գեղեցիկ ու ավելի երիտասարդ։ Ուզում էիր ասել ավելի խելացի, բայց խուսափեցիր, ասացիր երիտասարդ։ Այո։ Բայց ես հիմա իսկապես ավելի խելացի եմ։ Դա աստված, լավ է, որ տանը ոչ ոք չկա։ Առավոտյան ինձնից բացի ոչ ոք այստեղ չի լինում։ Առավոտները փորձ չես ունենում։ Այսօր չունեմ, իսկ ընդհանրապես 11-ից ոչ շուտ։ Այսօր նկարահանում էր։ Նկարահանում։ Առավոտյան ժամը 5-ից մինչև լուսաբաց, դա կոչվում է ռեժիմ, նշանակում է, նկարում ենք լուսաբաց, ստացվում է գիշեր։ Նկարահանման մասին ես չգիտեի։ Դեռ կիմանաս։ Լսիր, իսկ թատրոնից չես ձանձրացել։ Ես իմ ֆիզիկայից հոգնել եմ, կուզենայի մի ուրիշ բանով զբաղվել։ Այդպես էլ արա։ Ինչպես թողնեմ, դժվար է, թեև արդեն հասկանում եմ, որ կարելի է, առաջ չէի հասկանում, երբ դու թողեցիր քո ասպիրանտուրան ու թատրոն գնացիր, չէի հասկանում, իդեպ սպասում էի, որ մի տարուց թատրոնն էլ կթողնես, իսկ հիմա նույնիսկ թերթերն են գրում քո մասին, մի քանի անգամ կարդացել եմ, բայց երբեք քեզ բեմում չեմ տեսել, միայն այն ժամանակ, հիշում ես, երբ խաղում էիր բակային ճամբարում, և դեռ ինքդ էլ չգիտեիր, որ դերասանուհի կդառնաս։ Ես միշտ էլ գիտեի։ Էլ ինչու համալսարան գնացիր։ Հիմար էի։ Ափսոս, որ մարդ ժամանակին չի հասկանում այդ։ Կարծում ես այսօրվա մասին էլ նույնը կասեմ։ Համոզված եմ։ Ես թատրոն գնացի, որպեսի զգացմունքները ծախսելու տեղ ունենան։ Այնինչ, որ հիմա պատահեց, այն ժամանակ տեղի ունենար, գուցե եւ չգնայի։ Ուրեմն հիմա կթողնես թատրոնը։ Եթե ասի թող, եկ իմ ետևից շապիկներս լվա, կթողնեմ։ Չի ասում։ Ոչ։ Ամուսնացած է։ Ոչ։ Հապա ինչ է ասում։ Ոչինչ։ Սրամիտն է։ Ես քեզ շատ եմ խնդրում, խոսիր այնպես, ասես ոչինչ արդեն չի կարելի փոխել, որովհետև իսկապես այդպես է և ոչինչ չի կարող փոխվել։ Ես ուզում եմ, որ դու վերադառնաս ամուսնուդ մոտ, և համոզված եմ, որ այն, ինչ ես եմ մտածում, ճիշտ է, իսկ ինչ դու ես ուզում, սխալ։ Ես հուսով եմ, որ դու այդ կհասկանաս, բայց եմ մտածում, ճիշտ է, իսկ ինչ դու ես ուզում, սխալ։ Ես հուսով եմ, որ դու այդ կհասկանաս, բայց ես նախ ուզում եմ իմ մասին պատմել,
Մենք իսկապես առաջին անգամն ենք խոսում։ Եվ ես ուզում եմ պատմել, թե ինչ է տեղի ունեցել ինձ հետ մինչև ամուսնությունը, որ այսօր էլ դեռ չի անցել։ Համենայնդեպս, նա մինչև հիմա էլ ամուսնացած չէ։ Մենք տարուց ավելի հանդիպում էինք։ Դա վերջին կուրսում էր։ Ուտեվեց մինչև այն օրը, երբ ամուսնացա ուրիշի հետ ու մեկնեցի այստեղից։ Նա ոչ մի տեղ չի սովորել։ Դպրոցն ավարտելուց հետո չուզեց ինստիտուտ գնալ։ Ինչի՞ս է պետք, եթե ինքս էլ չգիտեմ, թե ինչ եմ ուզում։ Բանակ գնաց, շնորհքը երևաց, երգեր էր հորինում ու ինքն էլ կիթառի նվագակցությամբ երգում էր։ Բանակից հետո հայրը կարող էր նրան բժշկականում տեղավորել։ Նրա հայրը հայտնի բժիշկ է, պրոֆեսոր։ Բայց նա իրենն է շարունակում, էլի երգեր էր հորինում ու երգում։ Հենց այդ երգերի շնորհիվ էլ ծանոթացանք։ Նրան երեկույթի էին հրավիրել մեզ մոտ համալսարան։ Այն ժամանակ նա արդեն անուն ուներ, և ուսանողները երկրպագում էին նրան։ Ինչ կարող եմ ասել, լավ երգեր էին ու լավ էլ երգում էր։ Միայն թե ուսանողներից բացի ոչ ոք չէր ընդունում, իսկ դա նրան չէր անհանգստացնում։ Ծնողները խնամում էին, ինքն էլ երգում էր։ Հենց այդ ժամանակ էլ հանդիպեցինք։ Նա ինձ իհարկե դուր եկավ, բարձրահասակ էր, գեղեցիկ, հրաշալի երգում էր, բոլորը ծափահարում էին։ Բնականաբար գլուխս կորցրի, ամեն ինչ պարզ էր, մենք պետք է ամուսնանայինք։ Եվ ահա, երբ զգացի, որ այսօր կամ վաղը նա ինձ ասելու է այդ մասին, նստեցի ու մտածեցի։ Սերն իհարկե, կանցնի։ Իսկ ինչ կմնա, ինչու կանցնի։ Եթե դու ինձ շարունակ ընդհատես, ես քեզ ոչինչ չեմ կարողանա պատմել։ Սերը կանցնի, իսկ ինչ կմնա, երգերը։ Չէ, սիրելիս, երգերով չես ապրի, մասնագիտություն չունի, եկամուտ նույնպես։ Հայրն էլ մայրն էլ գիտությունների դոկտոր են, միակ տղան է, ամեն ինչ ունեցել են, ունիսկ սեփական սպորտսենյակ, շվեդական պատով։ Իսկ մենք ինչպես ենք մեծացել, գիտես։ Սպորտային սենյակ չենք ունեցել, լեզվի ուսուցիչներ նույնպես, թեև հայրիկն ամեն ինչ արել է, որ կրթություն ստանանք։ Կա փաստ, երկու տարբեր կենսագրություններ, կարելի է միացնել դրանք, արդյոք դա կստացվի։ Եվ ես որոշեցի, որ ոչ, չի ստացվի։ Ես նրա հետ չպետք է ամուսնանամ, թեև սիրում եմ նրան, դա ինձ համար պարզ էր։ Ինչու եմ այս բոլորը պատմում, ահա թե ինչու։ Ժամանակին ես կարողացա զգացմունքներից բարձր կանգնել։ Եվ ինչպես տեսնում ես, հիմա լավ ընտանիք ունեմ, ամուսինս խելոք է, ինձ հասկանում է խոսքի կեսից, սիրում է, նա էլ մեզ նման առանց շվեդական պատի է մեծացել, ընդհանուր շատ բան կա մեր մեջ, 10 տարվա ընթացքում ոչ մի գշտություն, կամ որ մեզանից մեկը ձայնը բարձրացրած լինի, կյանքը նրա հետ հանգիստ է, հուսալի, և մեր երեխան էլ խաղաղ է մեծանում։ Գիտեմ, գիտեմ, հիմա կասես, թե ամուսնացել եմ առանց սիրելու, իսկ ինչ կլիներ, եթե սիրելով ամուսնանայի, վաղուց բաժանված կլինեի ու արդեն պառաված։ Նա էլ շարքից դուրս կգար ու հավանաբար այլևս երգեր էլ չէր գրի։ Ես ուզում եմ վերջապես ամենագլխավորի մասին խոսել, քո մասին, և այն մասին, ինչ տեղի է ունենում քեզ հետ։ Իհարկե, ինչպես որ ես եմ հասկանում… Այդ ես ինքս կասեմ, և եթե ուզում ես, կասեմ այնպես, ինչպես դու ես հասկանում։ Հիմարի մեկը հաջող ամուսնացել է, ամուսինը կարգին մարդ է, չափավոր խելոք է, չափավոր բարի, հավասարակշռված, սիրահարված, անատոմիան կարգին է, ֆիզիոլոգիան նույնպես, այս բոլորին ավելացրած նաև գեղեցիկ է, էլ ինչ է պետք։ Հայրը գիտությունների դոկտոր չէ, բայց գործարանի դիրեկտոր է, տղայի համար տանը սպորտսենյակ չի սարքել, բայց դաստիարակել է նրան ինչպես հարկն է, էլ որ կինը չի հարմարվի, նույնիսկ Հյուսնի աղջիկը։ Հյուսնի աղջիկը, արի տես, որ չի հարմարվում, էլ որ կինը չի հարմարվի, նույնիսկ Հյուսնի աղջիկը։ Իսկ Հյուսնի աղջիկը, արի տես, որ չի հարմարվում,
բայց չէ որ հանգիստ ապրում է, 5 սենյակ ունի, այն էլ այս խղճուկ հավաբնից հետո, սեփական ավտոմեքենա, ամեն տեղ ուշադրություն, սեր, հարգանք և սատանան գիտե էլ ինչ, իսկ նա խաչ է քաշում այդ բոլորի վրա, մայրը սկում է, երեխան սարսափից լաց է լինում, հայրը նախատում է, գոնե քրոջիցդ օրինակ վերցրու, օրինավոր ամուսին ունի, ընտանիք, իսկ դու ինչ ես, ինչի նման ես, շրջմոլիկ, դրա համար եմ պահել մեծացրել, որ խայտարակ անես ինձ։ Ու գնում եմ, նորից նստում եմ ավտոմեքենան, և այդպես մի ամիս, մի տարի, երկու տարի, զգում եմ, որ խելագարվում եմ, որ կարող եմ վառել այդ տուն ու փախչել ուր ասես, թե կուզ գրողի ծոցը։ Հիմա դա ծիծաղելի է, ծիծաղելի է, որ այդպես անիմաստ եմ ապրել, հիմա միայն մի բան է դժվար ու տանջալի, մի կերպ ապրել, անցկացնել այն ժամերն ու ռոպեները, որ բաժանում են ինձ նրանից, իսկ հետո այդ սպասումի զգացման ու հանդիպման պահի երջանկության համեմատությամբ ողորմելի է թվում այն ամենը, ինչ մինչև հիմա կյանք եմ համարել։ Ես ուրիշ բան չէի էլ սպասում, ուրեմն մինչև հիմա դու չես ապրել։ Ոչ, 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 դեռ մի առարկիր, ես քեզ ամեն ինչ հերթականությամբ կպատմեմ։ Լոցկի, խնդրեմ։ Շնորհակալություն, իսկ հետո կարող ես խոսել, ինչպես հանդիպեցինք մենք առաջին անգամ, նա ֆիլմի համար դերասանուի էր փնտրում, ես չասացի, որ նա ռեժիսոր է, նա ռեժիսոր է, կինո ռեժիսոր, նրան հարկավոր էր կանացի դեմք, մի կնոջ, որը սիրում է զոհված ամուսնում ու կշարունակի սիրել ողջ կյանքում, հիմա դու հասկանում ես, թե ինչ լավ է, որ ես ծնվել եմ հատկապես իմ այս դեմքով, որը ի դեպ միշտ ատել եմ ու համարել տգեղ, իսկ հիմա սիրում եմ, որովհետև եթե չլիներ այս դեմքը, նա ինձ չէր նկատի, իսկ այս հատկապես այս դեմքով նկատեց, հետո նա ինձ պատմեց, որ իմ դեմքին կա այն ամենը, ինչ նա փնտրում էր, և արդեն հույս չուներ, որ կգտնի, հատկապես աչքերիս մասին էր ասում, որ լույս են ճառագում, ու ես սկսեցի հավատալ, որ աչքերիս մեջ ինչ-որ լույս կա։ Լույսից բացի ուրիշ բան էլ կա։ Այո, այո, նա ժպիտիս մասին էլ ասաց։ Իսկ տղայիդ մասին ոչինչ չի ասել, չի ասել, որ երեխա ունես, որ նրան հայր է պետք, Տիգրանիկը 3 տարեկան է, նրան դեռ պետք է ոտքի կանգնեցնել, նրան հայր է պետք։ Տիգրանիկին հանգիստ թող, ես նրա առաջ մեղավոր եմ այն օրվանից, երբ ամուսնացա։ Իսկ քանի որ ամուսնացել ես, ապրիր ու մեղկերդ քավիշ։ Բայց դա քավություն չէ, դա ավելի մեծ հանցանք է, դրա համար հետագայում Տիգրանիկն է հատուցելու, երբ տեսնի, թե իրեն ինչ ծանր մեղքի տակ են գցել ծնողները, իրեն սեփական երջանկությունը զոհելով։ Ոչ, երեխա միայն սիրած մարդուց պետք է ունենալ, չսիրածս մարդու հետ ապրելը կեղծիք է, խափեություն, և այդ խափեությունն էլ նրա ուսերին է ծանրանալու, տես տղաս, ողջ կյանքում կեղծել ենք, խափել, որ դու լավ ապրես։ Իսկ քանի սիրոյի է ունեցել իմ սկեսրար այդ դիրեկտորը, գիտես, իսկ իմ զարգացած սկեսուրը գիտե, գիտե ու լռում է, լռում է, որ լավ ապրենք, որպեսզի ընտանիքը պահպանվի, բայց ուր է ընտանիքը, միթե 5 սենյակից բաղկացած բնակարան ընտանիք է։ Դու չես հիշում, այն ժամանակ դու դեռ չէիր էլ ծնվել, մայրիկը ձիու փոխարեն արոր էր քաշում, սառացողը ձեռքերով փորում, կարտոֆիլ էր հանում։ Բավական է, լսել եմ, կարտոֆիլ, արոր, գիտեմ, մեղավոր եմ, մեղավոր եմ, որ այն ժամանակ չեմ եղել, որ պատերազմից հետո եմ ծնվել, որ չեմ հիշում ու չեմ կարող հիշել։ Ներիր, ինչ ես ուզում, որ մորս պես ապրեմ, նրա խելքով, կարտոֆիլից ու արորից այն կողմ չգնամ, չեմ կարող, ինձ ու քեզ կրթություն են տվել ոչ նրա համար, որ ապրենք այնպես, ինչպես նրանք են ապրել, դրա համար կարտոֆիլից ու արորից այն կողմ չգնամ, չեմ կարող,
Ինձ ու քեզ կրթություն են տվել ոչ նրա համար, որ ապրենք այնպես, ինչպես նրանք են ապրել. Նրա համար կրթություն պետք չէր. Կրթությունը քեզ նրա համար չեն տվել, որ ամուսնուդ թողնես. Արդեն թողել եմ. Ձեր ականջին օղ արեք, այլևս ոչինչ չեք փոխի, ինչ էլ որ ասեք. Իսկ ես ասում եմ, որ կփոխենք. Դու դեռ չես թողել նրան. Որտեղից է քո այդ ինքնավստահությունը? Գուցե նրանից, որ ես միշտ լսել եմ քեզ. Դու էլ արորից այն կողմ չես անցել. Դե խոսիր, խոսիր, ընդհատիր, ես կյանքը չգիտեմ, մարդկանց չեմ ճանաչում, ռոմանտիկ եմ, երազող Դոն Քիշոտ. Բոլորիս տեղը գտաշ, ինձ արորը, իսկ ես Դոն Քիշոտ. Մի ծիծաղիր, չամարցակվես ծիծաղել, դու ծիծաղելու համար չես եկել. Ես եկել եմ քեզ օգնելու համար, և կօգնեմ. Կօգնես, եթե հասկանաս, որ ես վերջապես սկսեցի ապրել, որ ես հիմա իմ կյանքով եմ ապրելու, իմ սեփական անկրկնելի կյանքով, այն կյանքով, որին ես միշտ եմ սպասել, հանուն որի աշխարհ եմ եկել. Դու աշխարհ ես եկել, որ լքես ամուսնուդ, որ ինչ որ մի կինո ռեժիսորի սիրուհին դառնաս. Շատ օրիգինալ, անկրկնելի, միանգամայն բացառիկ կյանք է, երբեք ոչ մեկի հետ նման բան չի պատահել. Սիրելի քույրիկս, ես հասկանում եմ, որ դու ուզում ես ինձ օգնել, դրա համար էլ այդպես ես խոսում. Դու բարությունից ես այդպես խոսում, որ ամեն ինչ լավ լինի, ես հասկանում եմ, բայց ինչ կարող եմ անել, չէ որ անհնար է բացատրել, պետք է ինքդ ճանաչես նրան, կարևորն այստեղ նա ինքն է, եթե դու նրան իմանայիր, դե գոնե մեկ անգամ տեսնեիր. Խնդրեմ, նկարը ցույց տուր. Որտեղ ես պահում, սրտիդ վրա, արկղիկում, թե… Նկար չունեմ. Հետաքրքիր է, հապա ինչպես ես դիմանում? Ինչպես եմ դիմանում առանց նկարի? Հիմա կասեմ, դա կոդ ունի, այնպես ինչպես քաղաքներն են ունենում, ավտոմատ հեռախոսով զանգելու համար, ընդամենը 6 թիվ, հավաքեցիր ու նա է, նրա ձայնը, պատկերացնում ես. Միայն վատ է, որ մենք հեռախոս չունենք, գուցե երբ բնակարան ստանանք, հիմա ես սկսել եմ երազել այդ բնակարանի մասին, որովհետև այնտեղ կարող է հեռախոս լինել, նույնիսկ շրցովետ եմ գնացել, պատկերացնում ես, գնացել եմ շրցովետ իմանալու, թե երբ է լինելու. Հետաքրքիր է, ինչ ասացին շրցովետում? Ասացին, որ շենքը շուտով պատրաստ կլինի, բայց ես այդ շենքի հետ կապ չունեմ, որովհետև այս տանը գրանցված չեմ. Ես դիմում գրեցի, որ ամուսնուցս բաժանվում եմ և խնդրում եմ գրանցել ինձ. Վթարային տներում նոր մարդ չեն գրանցում. Սկեսրարս կոգնի. Դե իհարկե, նրանք ես նկուղում էլ կգրանցեն, միայն թե բնակ տարածության պահանջ չունենաս. Ես ոչ մի պահանջ չունեմ, առանց այն էլ մեղավոր եմ, որ հեռանում եմ. Դու ոչ մի տեղ էլ չես գնա. Այո, ես ուզում էի հեռախոսի մասին պատմել քեզ, ես քեզ ասացի, որ զանգահարելը դժվար է, ավտոմատները ինքդ էլ գիտես գրեթե ոչ մեկը չի աշխատում, ստիպված ամբողջ քաղաքը շրջում ես, որ զանգահարես, ու ես գնում եմ հրապարակ, այնտեղ երկու ավտոմատ կա, իսկ կողքին կոշիկ մաքրողի կրպակն է. Կոշիկ մաքրողը ձեր մարդ է, ու միշտ ինձ աչքով է անում, ուզում է ասել մի վհատվիր, ու նշաններով ապակու ետևից հարցնում է, թե երկու կոպեկանոց պետք չէ։ Ես մի անգամ նրանից խնդրեցի, ու դրանից հետո նա միշտ առաջարկում է, հրապարակի ավտոմատները նույնպես հազվադեպ են աշխատում, ու ես մեծ մասամբ հեռագրատուն եմ գնում, բայց այնտեղ շատ մարդ է լինում, և հիմնականում տղաներ, նրանք երկու-երեք հոգով մտնում են խցիկը, խոսում, ծիծաղում, ես չեմ կարողանում այդքան համբերել, նստում եմ, տրվել եմ բուս ու գնում կայարան, կայարանում քաղաքի ամենալավ ավտոմատներն են, և այնտեղ կայարանում
քաղաքի ամենալավ ավտոմատներն են։ Եվ այնտեղ բոլորը շտապում են ու արագ են խոսում։ Կայրանում լսափողի մեջ միշտ ազդանշան է լինում։ Բարակ, նուրբ զանգ, ու ես միշտ վախենում եմ, թե կընդհատվի, ու էլ չեմ կարողանա համարը հավաքել։ Երկար հնչում է զանգը։ Երևում է հեռախոսը նրանից հեռու է, հավանաբար միջանցքում։ Ես երբեք չեմ եղել նրա տանը, որ պատկերացնեմ։ Այդպես, իսկ հետո զանգը դադարում է, ու ես լսում եմ նրա ձայնը, նա չի կուրում, խոսում է կամաց, ու ես լսում եմ, ամբողջ օրը ես նրա մասին եմ մտածում, դա այն չէ, ես մտաբերում եմ նրան, ոչ էլ մտաբերում եմ, դա ինչ-որ ուրիշ բան է, ոչ մտաբերում եմ, ոչ էլ մտածում եմ, այլ պատկերացնում, զգում եմ, որ նա իմ կողքին է, զգում եմ նրա հայացքը, այդպես ինչպես է լինում, երբ մեկը թիկունքից քեզ է նայում, դառնում ես, ոչ ոք չկա, և թվում է, թե նա պատրանք է, որ տեսել եմ ոչ թե երեք, ոչ թե առավոտյան նկարահանման ժամանակ, այլ մի տարի, ինչ մի տարի, 100, 1000 տարի առաջ, և դրանից այնպիսի թախից է պատում, ու չեմ կարողանում հավատալ, որ էլի կտեսնեմ, որ նման բան հնարավոր է, և ձայնն եմ լսում, և դեմքն եմ տեսնում, զգում եմ, որ դա տեսիլ է, միստիկա, որ դրանից պետք է ազատվել, թե չէ կխելագարվեմ։ Այո, ես արդեն ասել եմ, քո անկեղծությունն ինձ վախեցնում է։ Լավ, ենթադրենք, որ այդպես է, դու խելագարության ես հասնում, թողնում ես ամուսնուդ, վազում կայարան զանգահարելու։ Բայց ինչու ես կայարան վազում, փոխանակ ուղղակի նրա մոտ, նրա բնակարանը գնալու, թե նա քաղաքից դուրս է ապրում։ Ոչինչ ես ասում, նա բոլորովին էլ հեռու չէ, այստեղ հարևան փողոցում է ապրում։ Դու կայարան ես գնում, որպես է զանգահարես հարևան փողոցը։ Լսիր, քույրիկս, գուցե դու իսկապես խելագարվել ես։ Հնարավոր է։ Բավական է, հիմարություններ դուրս մի տա։ Ես հիմարություններ չեմ ասում, ես իսկապես չգիտեմ, գուցե իրոք խելագարվել եմ, կամ գուցե հենց այդպես էլ լինում է, կամ այդպես էլ պետք է լինի, չէ որ դու էլ գիտես։ Ես չգիտեմ, ուրիշներին հարցրու, այ մորը հարցրու, նա 40 տարի ապրել է հորդ հետ, ամեն բան տարել է, դու նրան հարցրու, թե ինչու է տարել, անխելք է եղել, թե մեր, իմ ու քո պատճառով է տարել, որ պահպանի ընտանիքը։ Եվ այն ու ամենայնիվ ինձ մի բան է հետաքրքրում, եթե այդքան խելահեղորեն սիրում ես, ինչու չես ամուսնանում հետը։ Ինչ ես ասում։ Դու չես ուզում։ Ես ուզում եմ, այսինքն իհարկե ոչ։ Ահա թե ինչ, այդպես էլ գիտեի, դու ուզում ես, իսկ նա չի ուզում։ Նա այդ մասին մտածելու ժամանակ չունի, նա ֆիլմի մասին է մտածում։ Նա ժամանակ չունի, ամուսնությունը գլխացավանք է։ Այդպես է, եթե կուզես իմանալ, ամուսնությունը ընդհանրապես հնացած բան է, պետք է մի նոր բան մտածել։ Այ, Չեխովն ինչպես է ամուսնացել, ամուսնացել է այն պայմանով, որ միևնույն հարկի տակ չապրեն, միայն հանդիպեն։ Իսկ որտեղ եք հանդիպում դուք, եթե գաղտնիք չէ, նրա մոտ դու չես գնում, միայն զանգահարում ես, տանը երևի ծնողներ ունի, քույրեր։ Քույր չուք, եթե գաղտնիք չէ,
Նրա մոտ դու չես գնում, միայն զանգահարում ես։ Տանը երևի ծնողներ ունի, քույրեր։ Քույր չունի, միայն հայրում այր։ Առավել ևս, միակ տղան է։ Մեզ մոտ էլ չի կարելի։ Կամ գուցե գալիս է մեզ մոտ։ Չի գալիս։ Էլ որտեղ։ Ինչ ես ուզում։ Ուզում եմ իմանալ, որտեղ է հանդիպում։ Խաղաղ օվկիանոսում, զատկի կղզում։ Լավ, այդ դեպքում ես կխոսեմ նրա հետ։ Պետք չէ։ Ոչ պետք է։ Ուզում եմ իմանալ, ով է այդպես վարպետորեն պտտեցրել գլուխդ։ Ամուսնությունը հնացած բան է։ Դրան տեսեք, զարմանում եմ, թե ինչպես կարող ես թույլ տալ, որ մի սրիկա այդպես ծաղրուծանակի ենթարկի քեզ։ Ես քեզ շատ եմ խնդրում, նրան սրիկա չանվանես։ Լավ, լավ, ներիր։ Բայց գոնե ասա, թե ինչ կարելի անվանել նրան, նա անուն ունի։ Դու ուզում ես անունն իմանալ, որ հանդիպես նրան։ Ոչ, ուզում եմ լսել, թե ինչպես է հնչում այդ անունը։ Ուզում եմ վայելել նրա երաշտականությունը։ Խնդրեմ։ Մի խեղ կատակիր։ Ուզում ես լսել, թե ինչպես է հնչում։ Սա նրա երգն է։ Ինչ է նշանակում նրա երգը։ Այս երգն ինքն է գրել։ Նա։ Ինչ ասացիր։ Այս երգն ինքն է գրել։ Հիանալի է։ Այո, այո, նա։ Երաժշտությունն էլ, խոսքերն էլ։ Հիանալի է, մեր բախտը բերեց։ Իսկ ես արդեն հիմարաբար վախենում էի, որ չկարողանամ համոզել քեզ։ Ինչի մասին ես խոսում։ Հիանալի է, հիանալի է։ Հիմա ամեն ինչ շատ հեշտ կլինի, չափազանց հեշտ, աստվածի։ Ինչ լավ է, որ ամեն ինչ այսպես դասավորվեց, որ հատկապես այս երգն է։ Ինչ լավ է, որ ես եկա, դա իսկապես հաջողություն է։ Այս երգը նա է գրել։ Նա, հասկանում ես, 10 տարի առաջ, մեր բաժանումից մի քանի օր առաջ։ Գուցե դա է պատճառը, որ ես այդպես լավ եմ հիշում, թեև ես նրա բոլոր երգերը հիշում եմ, բայց կարևորը իհարկե դա չէ։ Հիմա դու տեսար, ամեն ինչ տեսար։ Ինչ տեսա։ Որ այդ մարդը բախտախնդիր խաբեբա է, սրիկայի մեկը, սրիկա, որ կարող է նույնիսկ ուրիշի երգը սեփականացնել։ Այս երգն ինքն է գրել, վաղուց։ Գուցե եվ 10 տարի առաջ, հիմա արդեն ձայնասկավարակն էլ կա, դրա համար էլ բոլորը գիտեն, ես միայն բառերն եմ փոխել։ Դու ասացիր, որ նա ռեժիսոր է։ Աստված իմ, նա սկսել է ֆիլմ նկարել։ Ես այդ գիդե ինքն էր գրել վերջին նամակում։ Նա քո մասին գրել էր ինձ։ Իմ մասին գրել էր։ Այո, այո, որ մի դերասանուի է գտել, ինձ նման։ Դա նրա երգն է։ Ես չգիտեի, որ ձայնասկավարակ կա։ Առաջ, 10 տարի առաջ նա ինքն էր երգում այդ։ Նա… Հուզվիշ, հիմա մենք պետք է ավելի հանգիստ լինենք։
Միայն թե մի հուզվիշ, հիմա մենք պետք է ավելի հանգիստ լինենք, որ կարողանանք ստապ որոշում ընդունել։ Ձանից մի նեղանա, ասենք նեղանալու բան էլ չկա։ Ես քեզ չեմ հասկանում, ինչ է պատահել, այն, որ դու նրան առաջ ճանաչել ես, սիրել եք իրար, ինչ կա, որ այն ժամանակ ես չեմ եղել, հետո ինչ սեր է, դա եթե անցել է, ոչինչ էլ չի եղել, ոչինչ քույրիկս, ամեն ինչ շատ պարզ է և ես չեմ կարող նեղանալ, ընդհակառակը ես քեզ խղճում եմ, ներիր, ուզում էի ասել, որ ափսոս այդպես է ստացվել, այսինքն, որ ոչինչ չի ստացվել, որովհետև ձեր միջև ոչինչ էլ չի եղել, քեզ թվացել է, թե եղել է։ Եղել է, թե չի եղել, դա հիմա արդեն կարևոր չէ, ես իմ բաժինը ստացել եմ, կարևորն այն է, թե դու ինչ ես ստանալու։ Այն ինչ կա։ Բայց դու ոչինչ չունես։ Դու այդպես ես կարծում։ Ես համոզված եմ։ Իսկ քո մտքով չի անցնում, որ դա խանդ է, քույրիկս։ Ես քեզ զգուշացրի, որ հիմա պետք է հանգիստ լինել, հիմա մեզ համար ավելի դժվար է խոսելը, բայց միևնույն է, հասկացիր, այն ժամանակ ես նրա համար չեմ խուսափել սխալից, որ հիմա դու գործես այն։ Մի քանի րոպե առաջ դու գրեթե համաձայն էիր, որ ես կարող եմ ամուսնանալ նրա հետ, իսկ հիմա չես ուզում, գիտես ինչու։ Խանդում եմ։ Ոչ, խանդի մասին ասածս հիմարություն էր, հանկարծ դուրս թռավ նյարդերի ծայրից, լարվածությունից։ Հարցը շատ ավելի բարդ է, քեզ անհրաժեշտ է հավատալ, որ այն ժամանակ ճիշտ ես վարվել։ Լրիշ, դու պետք է համոզված լինես դրանում, թե չէ այն ամենը, ինչ ունես, կփլվի։ Լրիշ, եթե այն ժամանակ դու սխալ ես վարվել, ուրեմն դու ոչինչ չունես, ոչինչ։ Լրիշ, երբեք չէի կարող մտածել, թե քո մեջ այդքան դաժանություն ու եսասիրություն կա, իսկ որ այն ժամանակ հրաժարվել եմ, ոչ մի րոպե չեմ կասկածում, որ ճիշտ եմ վարվել, և բոլորովին չեմ ափսոսում, ես ոչ մի բանի համար չեմ ափսոսում, լսում ես, չեմ ափսոսում։ Դու իսկապես չես ափսոսում։ Ինչի համար, ում համար։ Քեզ համար։ Դատարկ բաներ ես խոսում։ Դու նրան չես սիրել։ Շնորհակալ եմ, լսիր, արի չմոռանանք, որ խոսքը քո մասին է, ինձ ոչ մի սարսափելի բան չի պատահել, ինչ եղել է, անցել է, արդեն 10 տարի է, իսկ դու, քեզ իհարկե թվում է, թե ամեն բան հասկանում ես, նույնիսկ զգացմունքներդ։ Ես ոչ թե հասկանում եմ զգացմունքներս, այլ բացահայտում, ես բացահայտեցի այն, ինչ արդեն կար իմ մեջ, այն, ինչ միշտ եղել է, ի սկզբանե, ծնվածս օրվանից, մինչև ծնվելս։ Ինչպես բացատրեմ, ես շատ եմ ուզում բացատրել քեզ։ Ինչ ես բացահայտել, հիմար, ասա, սիրելու ցանկությունդ, իսկ ով չունի այդ ցանկությունը, ով չի անցել դրա միջով, դա բոլորն են բացահայտում, և ոչ թե 25 տարեկանում, 25 տարեկանում արդեն փակում են, այո, փակում են, ավելի ճիշտ ինքն իրեն է փակվում, ինչպես ծաղիկը, բացվում է մի կարճ ժամանակով, նույնիսկ ակնթարթով, հետո թարամում է, փակվում, և արդեն ընդմիշտ, իսկ հետո պետք է հաշտվել, պետք է համարձակություն ունենալ հաշտվելու այն բանի հետ, ինչն անխուսափելի է, քո երիտասարդությունը պարզապես ձգձգվել է, ուշացել, քեզ մոտ հակառակն է ստացվել, ամուսնացել ես 18 տարեկանում, սիրահարվել 25-ում, հիմա դու պետք է կարողանաս փակել այն, ինչ շատ ուշ ես բացահայտել, և դա հավանաբար դժվար է, հենց դրա համար էլ ես եկել եմ, որ օգնեմ քեզ։ Օգնես, որ փակեմ։ Երիտասարդությանը չեն սպասում, քույրիկս, այն միայն հիշում են։ Երիտասարդությունը պարգև է, մարդում ողջ կյանքում պարգևներ են տրվում, նախ ամենաթանկ պարգևները, մանկությունը, երիտասարդությունը, իսկ վերջում միայն շարժվելու ու տեսնելու կարողությունը, պարգևները,
մանկությունը, երիտասարդությունը, իսկ վերջում միայն շարժվելու ու տեսնելու կարողությունը։ Ամենաերջանիկը նա է, ով կարողանում է ողջ կյանքում պահպանել մանկությունը։ Այդ դեպքում ողջ կյանքում կարելի է սիրել։ Այդ բոլորը նա է քեզ ասել։ Դա սցենարից է, իմ դերից։ Անցնում եմ գիշերային քաղաքով։ Մի հարբած ուսանող քայլում է իմ կողքով ու ինչ-որ բաներ է խոսում։ Այն մասին, որ կգա աշխարհի վերջը, որ սեր գոյություն չունի։ Իսկ հետո, երբ մենք այդպես թափառելով հասնում ենք հնավուրց ամրոցը և ներքևում քաղաքի վրա բարձրանում է արևը, նա հանկարծ սկսում է ինձ սեր բացատրել։ Նա չհասկացավ, որ ողջ գիշեր ես իր հետ չէի։ Սկզբում մենք բարձրանում էինք ին ամրոցը։ Ամրոցը վերջում է, ֆինալում։ Ոչ, ամրոցը չէր, նախ եկեղեցին էր։ Եկեղեցու պատին խաչ կար, խաչը սևացել էր մրից։ Խաչի մոտ գտնվող փոսիկի մեջ պետք է քար դնել, և եթե քարը մնա այնտեղ, վար չընկնի, ուրեմն ամեն ինչ լավ կլինի։ Ես վախենում էի քար դնել, որովհետև վախենում էի, որ կընկնի։ Իսկ հետո մենք բարձրանում էինք քանդված աստիճաններով։ Աստիճաններով վեր դեպի ամրոցը, բայց դա ամենավերջում է, ֆինալում։ Իսկ ամրոցից հետո մենք գնում էինք նեղ հին փողոցներով և միշտ կանգ էինք առնում մի արհեստանոցի մոտ։ Դա ժամագործի արհեստանոցն էր, բայց ցուցափեղկում դրված էին գույնզգույն թռչունների վանդակներ ու ակվարիումներ ծովային ջրի մուրներով։ Արևի շողը թափանցում էր ակվարիումի մեջ, իսկ հետո… Հետո տարօրինակ լապտերներով ու փայտյա պատշգամբներով երկնագույն տան կողքով… Այո, այո, ասում էին, որ այդ տանը Պուշկինն է ապրել, Էրզրում գնալիս։ Հետո կամրջով դեպի գետափ, այնտեղ ուր նոր ապսակների պալատն է։ Այո, բայց պալատն այն ժամանակ չկար, և մենք պարզապես կանգնում էինք գետափին ու նայում ջրին։ Ու թվարկում այն իրերը, որ բերում էր գետը, ճուղ, տախտակ, գնդակ, մի անգամ էլ գետը տիկնիկ է բերում։ Աստված իմ, դա էլ կա սցենարում։ Իսկ հետո մենք կանգնում էինք համալսարանի դարպասի մոտ ու սպասում, մինչև զանգը հնչեր։ Ես վազում էի դասի, իսկ նա ձայն էր տալիս, թե երբ կվերջանան իմ դասերը, որ գա իմ ետևից։ Համալսարանը սկզբում է, դրանով է սկսվում կինոնկարը։ Ես անցնում եմ համալսարանի մոտով ու վերհիշում, և հայտնվում է այդ ուսանողը, իսկ ամրոցը վերջում է։ Ամեն ինչ համալսարանից էր սկսվում, երբ նա գալիս էր իմ ետևից և դասախոսություններից հետո միասին կինո էինք գնում ու մի քանի սեանս մնում այնտեղ։ Դա չկա սցենարում։ Դա եղել է։ Սցենարում չկա։ Բայց դա եղել է, եղել է։ Հետո նա բոլոր տոն օրերին նամակներ էր գրում ինձ, 10 տարի շարունակ։ Ահա, վերջին նամակը մեկ շաբաթ առաջ եմ ստացել, բայց նրա ոչ մի նամակին չեմ պատասխանել, ոչ մի նամակին։ Ինչու՞։ Չգիտեմ, հավանաբար վախենում է ինքս ինձանից։ Այդ բոլորը դու հորինեցիր, դու նրան չես ճանաչում, հնարեցիր, որ փրկես ինձ։ Չէ, որ ինձ փրկելու ես եկել, խորամանկն ես։ Ոչ, ոչ, ես չեմ նեղանում, ես հասկանում եմ, որ դու ինձ համար ես անում դա, դու նրան չես ճանաչում, չես ճանաչում։ Չէի կարծում, որ այդքան խորամանկ ես, դու այս տարիների ընթացքում ես այդպիսին դարձել։ Իսկ ես վախեցա։ Ոչ, այլևս չփորձես ինձ համոզել, ոչինչ չի ստացվի։ Ինչ անենք, որ սցենարը քեզ ծանոթ է, վերջապես դու կարող էիր կինոստուդիայում կարդալ այդ երգն էլ, իհարկե կարող էիր իմանալ, այդ երգը բոլորը գիտեն, ինչ կա որ, անունն էլ գիտես, դե անունն էլ կարող էիր իմանալ, ամեն ինչ պարզ է, ամեն ինչ պարզ է, դե դու լրիր, էլ ոչ մի խոսք չասես, իսկ ես քեզ կպատմեմ նրա մասին, կասեմ, թե ինչպես առաջին անգամ զգացի, որ նա դարձել է իմ կյանքի անբաժան մասնիկը և ուժերիցս վեր է որևէ բան փոխելը, և ոչ միայն ես, ոչ ոք չի կարող այդ անել։
Եվ ուժերիցս վեր է որևէ բան փոխելը։ Եվ ոչ միայն ես, ոչ ոք չի կարող այդ անել։ Այո, այո, ես հիմա կպատմեմ քեզ, ու դու կհասկանաս վերջապես, ամեն ինչ կիմանաս։ Ուրեմն, հիշում եմ նույնիսկ, թե ստվերներն ինչպես էին ընկած այդ օրը։ Արևը ձախից էր, դիմացը սարն էր, սարի գլխին վարդագույն ամպերի մեջ հեռուստատեսային աշտարակն էր երևում, փորձնական նկարահանումներ էին, իրիկնանում էր, երկար մտածելու ժամանակ չկար, նա ասում էր, այ այնտեղ սարի գլխին հեռուստատեսային աշտարակի մոտ դուք եղել եք այն մարդու հետ, որը սիրել է ձեզ։ Եվ հիմա այդ աշտարակը ձեզ համար խորհրդանիշ է, սիրո խորհրդանիշ, որը դուք չեք կարողացել ընդունել։ Բամբուրներն աշխատում են աշտարակի վրա, իսկ նա, ում հետ նստած եք այդ պահին, ասում է, որ դուք նրան չեք սիրում, իսկ դուք լաց եք լինում։ Ես նայում էի այնտեղ, ուր նա ցույց էր տալիս, լաց էի լինում։ Եվ պարս տեսնում էի ինձ, ամպերի մեջ լողացող աշտարակի տակ, արևով բողողված լեռների մեջ, իսկ կողքիս ամուսինս է, բարալիկ, հաջողակ, սպիտակ սիրունիկ դեմքով, նստած է կողքիս ու համոզում է վերադառնալ, փորձում է վախեցնել, որ կկորչեմ մենակ երեխայի հետ, որ միևնույնն է, վերջի վերջով վերադառնալու եմ, բայց այն ժամանակ արդեն ուշ կլինի, և ինքն ինձ չի ընդունի, ժամանակն է վերջապես խելքի գալու։ Իսկ ես նրան չեմ լսում, միայն նայում եմ աշտարակին, որ լողում է ամպերի մեջ, և ինձ թվում է, թե այդ ես եմ լողում, հեռանում ամուսնուց էլ, մեր հին խալխուլ տնից էլ, իսկ նավը գնում է սարերի միջով, և արևն է լուսավորում նրան, և քամին է ոռնում կայմում, և այնպիսի երջանկություն է համակում ինձ, ասես, վերջապես լուծվել են իմ բոլոր դժվարությունները։ Ու ես հասկացա, զգացի, որ նա արդեն մուտք է գործել կյանքիս մեջ։ Հետո արդեն տանը, ահա այստեղ, երբ պատրաստվում էի քնել, ես այն եզրակացության եկա, որ այդ օրը նա առանց գիտակցելու ինձ իր հիշողության մեջ է առել, այնտեղից դուրս մղելով բոլոր նրանց, ովքեր մինչ այդ արդեն գոյություն ունեին, դուրս մղելով, և նրա կյանքում առանց ինձ այլևս ոչինչ տեղի ունենալ չի կարող, հասկանում ես, ոչինչ, ոչինչ և ոչ ոք։ Մենք նստած էինք ուղիղ աշտարակի տակ, ես նայում էի վերև ու գլուխս պատտվում էր, իսկ վերևում աշտարակի գլխին բանվորներն էին աշխատում, ու նա խոսում էր, ուրիշ ոչ ոք չէր կարող այդպես նստել այնտեղ, այդպես, այդ նույն տեղում, նամակներ էլ են եղել, եղել են, բայց ես չեմ պատասխանել, ոչ մի նամակի, ահա, սա վերջինն է, ես հիմա կկարդամ քեզ համար, առանց քեզ գրելու հնարավորության գոնե տոն օրերին, գոնե տարին մեկ անգամ, առանց քեզ այդ գոնե հեռավոր այս կապի ես չէի կարող ապրել այս տարիներին։ Պետք չէ, այլևս պետք չէ կարդալ։ Տեսնում ես, նույնիսկ լավ է, որ այդպես ստացվեց, թող աչքերդ բացվեն, այս նամակները նա ինձ է գրել, իսկ քեզ ինչ ասում, և դու նրա պատճառով հեռանում ես ամուսնուցդ։ Ես 5 տարի է հեռանում եմ։ Եվ այնուամենայնիվ հիմա հեռացար, երբ… Երբ սկսեցի նկարահանվել կինոյում, այո, այո, կինոնկարն ինձ օգնեց, չէ որ ֆիլմն այն մասին է, որ չի կարելի ապրել առանց սիրո, մինչ այդ ես ուշ չէի գտնում, չէի համարձակվում, իսկ նկարահանումների ժամանակ, երբ սկսեցի խաղալ, ոչ, ոչ թե դերը, այդ դերում ես վաղուց էի, 5 տարի շարունակ, կնոջ դերում, վատ կնոջ դերում, և միևնույն է, ի վերջո կհեռանայի, ես չէի կարող այդպես ապրել։ Բոլորն էլ չեն կարող,
Վաչերում, վատ կնոչ դերում, և միևնույն է, իվերջոքը հեռանայի, ես չէի կարող այդպես ապրել։ Բոլորն էլ չեն կարող, բայց շատ լավ էլ ապրում են։ Դու էլ։ Ես ինչ։ Ապրում ես շատ լավ։ Հիմա ինձ անհանգստացնում է, թե ինչպես ես ապրելու դու, քույրիկս, ինչպես և որտեղ։ Լսիր, դու այն կանանցի չես, որ կարողանում են համատեղել ամուսնուն և սիրեկանին, դրա համար էլ հեռանում ես ամուսնուցդ, դու պետք է վերադառնաս, ամուսինդ կների, նա գուցե դեռ ոչինչ էլ չգիտե։ Հասկացիր, մենք միայն մի բան ենք ուզում, որ նա քեզ հանգիստ թողնի, քեզ և մեզ բոլորիս։ Մենք հասարակ մարդիկ ենք, մենք ուզում ենք երեխաներ ունենալ, ուզում ենք մեծացնել նրանց, և ուզում ենք, որ նրանք նախ և առաջ կուշտ լինեն, այո, այո, կուշտ լինեն, և մեզ ամենից առաջ կայուն ընտանիք է պետք, դրամ և բարեկեցություն, և այդ բոլորը մենք կարևոր ենք համարում, շատ կարևոր, նրա այդ փիլիսոփայությունից կարևոր։ Ինչ կարող է նա տալ քեզ, եւս մի կինոնկար, կամ երկեր, որ երկում էր ինձ համար, իսկ դու ուզում ես ողջ կյանքը տալ նրան, քոնը, տղայինը, ծնողներիդ և ամուսնուդ կյանքը, վերջի վերջո նրա կյանքն էլ է կործանվում։ Լրիր։ Ներիր, բայց հիմա պետք է պարզ խոսել, շատ պարզ, նույնիսկ այն բաների մասին, որ ընդհանրապես չեն խոսում։ Ինչի մասին ես ուզում խոսել։ Կյանքում լինում է հավասարակշռման պահ, երբ ամեն ինչ կախված է մարդուց, և մենք որոշում ենք մեր կյանքը, մեր կյանքի ընթացքը մեկ ընդմիշտ։ Ես 5 տարի եղել եմ այդ հավասարակշռության մեջ, հետո հայտնվեց նա, և ամեն բան վճռվեց։ Ոչ, ոչ, ես ինքս վճռեցի, նա միայն օգնեց ինձ։ Դու հիմա էլ ոչինչ չես տեսնում, չես ուզում տեսնել։ Այս նամակները նա է գրել, ահա այս նամակները նա ինձ է գրել, երբ դու արդեն կայիր, երբ դուք հանդիպում էիք և ձեր մեջ արդեն ամեն ինչ եղել էր, դա նրանց մոտ ընդունված է, արվեստագետը բարդ հանձնավորություն է, հասարակ մարդը դա չի հասկնա, իսկ իրականում սովորական կեղծիք է, սուտ, այո, այո, խաբեություն։ Այն ամբողջը, ինչ դու ունես հիմա նրանից, այդ նամակներն են, 10 տարի շարունակ, դրանով ես ապրել, դրա համար էլ պահել ես, պահել ես, չէ ու կարդացել, արցունքներ թափել, իսկ մեր միջև ոչինչ չկա, ոչինչ չի եղել, ու չկա, ոչինչ չկա, նա չի էլ կասկացում, ես նրա համար պարզապես դերասանուհի եմ։ Չի կարող պատահել։ Այս ամենը ես հորինել եմ, ոչ նրա մասին, իմ մասին եմ հորինել, ես ուզում էի, որ այդպես լինի, իսկ դու գիտես ինչ հեշտ է հորինելը, երբ ուզում ես։ Նա իսկապես ոչինչ չգիտե, ձեր մեջ ոչինչ չի եղել։ Այդպես, քույրիկս, այ, այդպես, իսկ հիմա ես քեզ խնդրում եմ, դու ասացիր, որ նրա վերջին նամակում իմ մասին է գրված, խնդրում եմ, կարդա այդ տեղը, ինքդ կարդա, միայն այդ տեղը։ Ահա բոլորը, կարդա, ես թաքցնելու բան չունեմ, ահա, կարդա։ Ես չեմ ուզում բոլորը կարդալ, ես միայն այն տեղն եմ ուզում, միայն այդ տեղը կարդա։ Հիմա, հիմա, խնդրեմ, դե իհարկե, ահա, ոչ, սա չէ, ահա, սա է, ես այնպիսի դերասանուհի էի փնտրում, որ նման լինի քեզ, ով քեզ նման չէ, քեզանից վատն է, առայժմ անունը չեմ գրում, դու նրան էկրանում կտեսնես, նա քեզ նման է, նա ճիշտ և ճիշտ դու ես, բայց նա չի վախենում կյանքից ու չի հրաժարվի ինձանից, եթե անգամ մեռած լինեմ, նա կարողացավ խաղալ այդ դերը, ես չէի կարող ամեն ինչ պատմել նրան, նա ինքը գտավ, գտավ իր մեջ, նա խաղաց մի կնոջ, որ քեզանից լավն է, ավելի լավը, բայց եթե դու նույնիսկ հիմա 10 տարի անց կանչես ինձ,
Դես արդեն ուրիշ բանի մասին է, կեզ ինչ պա, 10 տարի անց, կանչես ինձ, դես արդեն ուրիշ բանի մասին է, կեզ ինչ պա, ատես, տես ես պատրում եմ այս նամակը, ահա, ինչ իրավունքով ես պատրում նրա նամակ, ով է տվել կեզ այդ իրավունքը, ով, գնա, հեռացիր, ինչու ես եգել, ով է կեզ կանչ, ուծ եմ այրիք, տես թե ինչ արեցիր, ինչ արեցիք դուք բոլորը, հիմա, հիմա ամեն ինչ կանցնի, ես չեմ ուզում լաց լինել, բայց, վերջ, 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 այ արդեն հանգստացա, դու էլ մի հուզվիր, ես գիտեմ հիմա դու անհանգստանում ես, բայց դու մի մտացիր, ես հիմա ամեն բան հանգիստ կբացատրեմ, մի անգամ այն հանգիստ, կասեմ այն, ամենը ինչ մտացում է հիմա, երբ դու կարդում էիր, ահա թե ինչ էի մտացում, ինչից է, որ ամեն բան այսպես է ստացվել, ամեն բան, ինչու է այսպես ստացվել, որովհետև դու փախար նրանից, այն ժամանակ, 10 տարի առաջ, պարզապես դու հիմարություն ես արել, սխալվել ես, բայց դու արդեն գիտես, որ սխալվել ես, գիտես, գիտես, գիտես քույրիկս, ես դա անմիջապես զգացի, անմիջապես հենց, որ սկսեցինք խոսել, դեռ այն ժամանակ, երբ պատմում էիր նրա մասին, միայն թե ես չգիտեի, որ նրա մասին է, բայց ես զգացի, հասկացա, որ քեզ համար դժվար է ապրելը, որ դա քեզ համար դատարկություն է, աստված իմ, և ինչպես կարող է լավ լինել, առանց սիրո կյանքը դատարկ է, անիմաստ, այդպիսի կյանքը ոչ ոքի պետք չէ, ոչ, ոչ, ես իմ մասին չեմ խոսում, դա արդեն քո մասին է, սխալ է տեղի ունեցել, գուցե և ոչ քո սխալը, քույրիկս, քեզ սովորեցրել են, ազնիվ խոսք սովորեցրել են, ու հավատա ինձ, ես հիմա ամեն բան պարզ տեսնում եմ, դե սխալմունք է եղել, բայց ոչ ոք չի մեռել, բոլորը կենթանի են, ուրեմն դեռ կարելի է ուղղել սխալը, կարելի, աստված վկա, հավատա, որ կարելի է, ես քեզ շատ եմ սիրում, ես այնպես ուրախ եմ, այնպես ուրախ եմ, շնորհավորում եմ քեզ, դա երջանկություն է, հիմա, հիմա քո կյանքում ամեն ինչ հիանալի կլինի, հիմա պետք է դուք միասին գնաք, ու ամեն բան ասեք ամուսնուդ, ամեն ինչ այնպես պարզ է, նա կհասկանա, նա խելոք է, առաջավոր ինտելիգենցիա, ներիր քույր, ես դա կատակի համար ասացի, հիմա, գիտես, երկուստ այնպես մռայլ ենք, բայց չէ, որ ամեն ինչ շատ լավ է, դու ամուսնուդ մասին մի անհանգստանա, նա քեզ կհասկանա, նա վաղուց արդեն հասկացած պետք է լինի, որ դու նրա հետ քեզ լավ չես զգում, ու կտեսնես, հիմա դու երջանիկ կլինես, ես ճիշտ բաներ եմ ասում, քույր, հաստատիր, որ ճիշտ եմ ասում, խելագարվել ես, ինչ է, ես ընտանիք ունեմ, 10 տարի ընտանիք ունեմ, ես լավ, հիանալի ամուսին ունեմ, աղջիկ, և ես շատ լավ եմ ապրում, լսում ես, շատ լավ, ես հետաքրքիր, լավ աշխատանք ունեմ, 20-րդ դարի ամենալավ աշխատանքը, և ես ոչինչ այլևս չեմ ուզում, ես ոչինչ չեմ ուզում, դու ճիշտ չես ասում, դու հիմար աղջիկ ես, դու չես հասկանում, որ կյանքը մեզանից չի կախված, մեր ցանկություններից, կյանքն իր օրենքներն ունի, օրենքները չես կարող ոտնահարել, ինչ ես ուզում անել,
Ոչ, ոչ, դու մորդ մի նայիր, նա իր կյանքը մի կտոր հացով է փոխել, նրա օրենքը մի կերպ գոյություն ունենալն էր, նա մեղավոր չէ, բայց մենք էլ մեղավոր չենք, մի կտոր հացով է փոխել, նրա օրենքը մի կերպ գոյություն ունենալն էր, նա մեղավոր չէ, բայց մենք էլ մեղավոր չենք, մեր կյանքն ուրիշ է, քույրիկ, ուրիշ է, ուրիշ, մենք պետք է սիրենք, դա էլ օրենք է, մեր օրենք։ Մի խոսիր, մի խոսիր այլևս, ոչ մի բանի մասին մի խոսիր, երկիր, այն երկը, այն, խնդրում եմ քեզ։ Ինչ ես անելու հիմա, մենակ տղայի ու երկու պառավների հետ, այս հավաբնում, այն էլ քո խելքով։ Դու չես մեկնի, դուք միասին կգնաք, ես հիմա կզանգահարեմ նրան, դեռ ժամանակ կա, նա տանը կլինի։ Պետք չէ, պետք չէ, պետք չէ, սիրելիս, փոքրիկս, պետք չէ, ես այլևս ոչինչ չեմ կարող անել, չեմ կարող։ Վերջ, քույրիկս, վերջ, սիրելիս, հավատա, դու չզիջես, չկոտրվես, դու ամեն բան կունենաս, դու սուրբ ես, ոչ ոքի մի լսիր, մենք բոլորս կոմի չգույտն էլ չարժենք, մենք չենք ապրում, մենք կարժ ենք տալիս մեր գոյությունը, մերնում ենք դանդաղ, տեղն եմ ես, տեղն է, ես այլևս ոչ ինչ ունեմ, ու չեմ էլ ունենա, երբեք ոչ ինչ չեմ ունենա, ես այլևս ուշ չունեմ, ուշ չունեմ, Տարօրինակ է, որ դու ես լաց լինում։ Ահա, մայրիկը գալիս է, հիմա ամեն բան նորից կսկսվի։ Սիրելի ռադիո ունկնդիրներ, դուք լսում էիք